Դեռ մինչ խորհրդային տարիները դրսում փայլուն կրթություն ստացած երիտասարդ երկրաբաններ եկան Հայաստան և դրեցին դասական երկրաբանության հիմքը, որոնց թվում էր համալսարանի երկրաբանության ֆակուլտետի հիմնադիր Փարիզի Սորբոնի համալսարանում ուսանած Տիգրան Ջրբաշյանը։ Հայաստան էին գալիս Մոսկվայից, Լենինգրադից ականավոր գիտնականներ, մարդիկ, որոնք այստեղ տեսնում էին այն հիմքը, որի վրա կարելի է կառուցել նոր ինչ-որ գաղափարներ, նոր մտահղացումներ։ Այստեղ պետք է նշել իսկապես Կոնստանտին Պաֆենգոլցին, որը եղավ Հայաստանի երկրաբանության հիմնադիրներից մեկը և շուրջ 50-60 տարի ավել, չնայած ինքը բնակվում էր Լենինգրադում, բայց աշխատում էր Հայաստանում, Հայաստանի ակադեմիայի իսկական անդամ էր, և բան է, այնպես շատ հուզիչ է, որ մահանալուց հետո խնդրել էր, որ իր աչունի մի մասը ցրեն Սևանում։ Այդ փայլուն մասնագետները ստեղծեցին երկրաբանական կառույցներ, գիտություն, որը հեշտությամբ փլուզեցին հետ խորհրդային տարիներին։ Ցավով փաստում է ակադեմիկոս Ռուբեն Ջրբաշյանը։ Դասական երկրաբանությունը, որ ես եմ սովորել, ասում է նա, բոլորովին փոխվել է։ Դաշտից տեղափոխվեց սենյակներ, լաբորատորիաներ։ Մենք ամիսներով վրաններում էինք ապրում։ Այսօր գիտական սարքավորումների ժամանակ է, որը սակայն թանկ հաճույք է։ Կա այս սարքավորումները ձեռք բերելու խնդիր, և այս խնդիրը շատ է խանգարում երկրաբանական ուսումնասիրություններում նոր ժամանակներին համընթաց քայլել։ Ցավոք սերտի ունենալով կադրեր չունի այդ բազան, և հիմա որ գնահատվում է միջազգային ամսագրերում միջազգային տպագրություններ կատարել, մեր սարքավորման վրա կատարած անալիտիկան այդ ամսագրերը չեն ընդունում, ասում են սա հնացած սարքավորում է, դուք պետք է նորագույնով աշխատեք, և մենք ստիպված ենք այդպիսի ինչ-որ ուղիներ գտնել, որ կարողանալ գոնե ժամանակակից մակարդակը պահել։ Ռուբեն Ջրբաշյանի խոսքով, եթե համատեղ ծրագրեր են իրականացնում, աշխատում են արտասահմանյան կոլեգաների հետ, երկու պայման են դնում։ Ոչ թե գումարային պայման, այլ առաջինը, որ մեր անալիտիկան, այսպես կոչված լաբորատոր, կատարվի աշխարհի ճանաչված լաբորատորիաներում, և երկրորդ պայմանն է, որ մեր երիտասարդներին տանեն իրենց մոտ ժամանակավոր, սովորեցնեն այդ անալիտիկայով օգտվել։ Հանքավայրը պատրաստելը և հանքավայր շահագործելը հեշտ գործ չէ։ Այսօր, որ այսքան հանքավայրեր կան, հիմնականում նախկին տարիներին երկրաբանական աշխատանքների արդյունքն է, որոնց նյութերը պահվում են երկրաբանական ֆոնդերում, և հիմնականում դրանք օգտագործելով են բացում հանքավայրը, և անգամ գումար չեն ներդնում գոնե պաշարները հաշվելու համար։ Իսկ հանքավայրը բացելուց հետո էլ պարզվում է, որ պաշարները չնչին են, և մի որոշ ժամանակ շահագործելուց հետո հանքավայրը փակվում է, արդյունքում հարստանում են մի խումբ մարդիկ, իսկ ժողովրդին մնում են ապականված ջրերն ու հողերը, ում է Ռուբեն Ջրբաշյանը։ Մարդիկ ագահ են, շահույթին մոլուցքը մարդկանց կերպարանքը կորցնում է, ցավոք սրտի շատ։ Հանքավայրը շահագործելուց հետո պետք է կարողանալ նաև վերականգնել, որը նույնպես մեծ գումարների հետ է կապված։ Բնապահպանություն ասածը հարուստ երկրները կարող են իրենց թույլ տալ, ասում է պարոն Ջրբաշյանը, ոչ զարգացած երկրները մեծ գումարներ չեն կարողանում տրամադրել, և ստացվում է, որ միայն բարբարոսաբար օգտագործում ենք։ Մոտակա պատերազմները կլինեն ջրի համար, ոչ թե նավթի համար, բայց մենք այդպիսի բան ունենալով հարստություն, մենք թույլ ենք տալիս դրա կողքը օգտագործել, չնայած օրենքը կա, որ Սևանի ավազանում իրավունք չունես դու երկրաբանական որևէ աշխատանք տանել, և այդ տալիս են։ Վերջին տարիներին ում են խորհրդական նշանակում, պարոն Ջրբաշյանը չգիտի, սակայն համոզված է, որ այդ խորհրդականները առաջին հերթին պետք է լինեն ազգասեր, ունենան գիտելիք և լինեն զարգացած մարդ։